Hadi sivil yaygın kesinir. Ora şunuravorakan e. Avandakan e. Իհարկե այլը հարցը թե ինչ թողեցին այդ ամբողջ ավանդականությունից այս իշխանությունները։ Բայց այնուամենայնիվ ես շնորհավորում եմ առաջին հերթին մեր զինվորների ընտանիքներին, մաղթում եմ զինվորներին բարի վերադարձ, առողջ վերադարձ, իսկ նահատակված զինվորներին փառք, հավերժություն եւ իրենց ծնողներին համբերություն։ Չէի կարող չարտահայտվել, որովհետև վերջին մի քանի օրերի լրահոսը այնպիսին էր, որ ուղղակի խախտում է մարդու նյարդային հավասարակշռությունը։ Ուրեմն, բնականաբար գլխավոր հերոսը Նիկոլն է, այդ չմոն, այսինքն չագուչով մոլեգնող ոչրագործ։ Ես հիմա խոսքի մեջ որ ասեմ չմո, դուք կհասկանաք չագուչով մոլեգնող ոչրագործ, որ ասեմ բիջ Նիկոլ, կհասկանա բարբարոս ինքնագող ճարտասան, եւ որ ասեմ բոմժ Նիկոլ, կհասկանա բախտախնդիր, ոխակալ, մազաշատ ժուռնալիստ, բոմժ, որպես այդ բառերը երկարը այդպես չասեմ, հապավումով կասեմ չմո, բիջ եւ բոմժ Նիկոլ։ Դուք արդեն իմացաք ինչի մասին ախոսքը։ Ուրեմն, հլսրա էկոնոմիկայի նախարարի արտահայտությունը, ասում է, ես հույս ներշնչելու համար եմ հելել ասել, որ մենք տնտեսական աճ ենք գրանցել։ Լավ, ինչ ասենք այս ամեն ինչին, սիրելի ժողովուրդ, ասենք հույս ներշնչելու համար կարելի է տնտեսական աճի ցուցանիշ կերծել։ Ո՞վ է սրան պատասխանատուն։ Բոմժ, բիջ, չմո, Նիկոլա, այսինքն չագուչով մոլեգնող ոչրագործ, բարբարոս ինքնագող ճարտասան եւ բախտախնդիր ոխակալ մազաշատ ժուռնալիստ։ Իհարկե ես հիմա հասկանում եմ, որ Նիկոլին ժուռնալիստ ասելով ահագին ժուռնալիստներ իրենց վիրավորված կզգան, իրական ժուռնալիստներ, չտա աստված հանկարծ ինքնասպանություն կատարեն, բայց նա ուրիշ անվանում չունի այս անձնավորությունը, սա բիջ, չմո եւ բոմժ։ Ուրեմն ինչ ասում իր առողջապահության նախարար այդ աղջիկը Անայիտը, ասում է, բարեկամներից փող առեք, որ ՊՇՌ տեստ հանձնեք, ասենք ժողովուրդ, անվանում էլ չկա դնելու, ոչ մի գնահատական սա չունի, սա խելագարության, աննորմալության կանխավարտածից է։ Եկավ են Լևոնի ժամանակները, որ ասում էր փող առ, պարտքով փող վերցրա, ապրի, հետո կտաս։ Հիմա նույն բանն է, ի՞նչ է նշանակում բարեկամից փող վերցրա, որ ՊՇՌ տեստ հանձնես, ասենք այդ բարեկամն էլ բան ու գործ չունի, ջեբերը բացել է, սպասում է թե դու երբ ես գալու իրանից փող ուզես, որ հետո ՊՇՌ, լավ, ասես խայտառակություն, ասես ծաղը կարելի է, եւ իմ ամենամեծ ամոթանքը էլի եմ ասել եւ կարկնում եմ այն անինքնասեր պաշտոնյաներին, որ Նիկոլի, այդ ՉՄ-ի, այդ բջի եւ այդ բոմժի ներս մտնելուց հելում կանգնում են, դրանց ամենամեծ ամոթանքը դրանցն է։ Արա խեղեք հելում կանգնում, արա դուք ամոթ չունեք, դուք որ մտնում եք ձեր տուն, ձեր ընտանիքի անդամների երեսին, ո՞նց եք նայում, ո՞նց եք նայում ձեր երեխեքի երեսին, որ ասում են պապան գործից եկավ, այդ ա ձեր գործ, արա, արա ամոթ ձեզ, արա այդ անամոթներ, գետինը մտեք։ Ուրեմն այսօր գիտեք մեր երկիրը ինչն է կործանում, հարգելի ժողովուրդ, գեր ինքնապաշտպանական բնազդը, այսինքն երբ որ մարդը պաշտոնը պահելու համար, ինքը իրան պաշտպանելու համար պատրաստ է ամեն ստորությամբ, սա է կործանում երկիրը։ Եթե մենք այսպիսի պետական պաշտոնյաներով ենք գնում առաջ, ուրեմն մեր երկիրը դատապարտված է կործանման։ Արա մի անգամ թասի բունեցեք, մի էլեկտրներից էդ կանգնեք, արա մի ծապտավեք իրա ելույթներին, ինչի համար եք ծապտալի, էլ եմ ասում 7000 զոհերի ամաչում եմ այսօրով, անհարմար եմ զգում հիշեցնել մեր դժբախտությունները, մեր կորուստները, մեր հերոս փառավոր տղեկին պարզապես չեմ ուզում վատ իմաստով հիշել, դրա իրավունքը չունեմ ես, բայց ինչի համար եք, արա ում առաջ եք ոտի կանգնում, ծապեք տալիս, ով ա նա, արա այ անինքնասերներ, արա այդքան թանկ ա պաշտոնը, բայց մի քիչ էլ օրինակ վերցրեք մյուսներից, որ ոնց իրանց ուղախոսության պատճառով,
Ոնց իրանց արդար մտքերի պատճառով որ չկերծեցին իրանց այսօր իրանք դուրս եկան քաղաքական դաշտից արա դուք այդքան անինքնասեր եք արա որ դրա առաջ ելում կանգնում եք չմոյի բոմժի ու բջի առաջ կանգնում եք էլ եմ իշեցնում չակուչով մոլեգնող ոչ ռագորդ չմո նիկոլ բարբարոս ինքնահավան ինքնագող ճարտասան բիջ նիկոլ եւ բախտախնդիր բան ոխական մազաշատ ժուրնալիստ ժուրնալիստներից էլ ներողություն եմ խնդրում ես շնորհավորում եմ ամեն առաջինը մեր զինվորների նոր տարին մաղթում եմ որ գալիք տարվա մեջ ոչ մի զոհ չունենանք մենք ոչ մի ընտանիք թող զինվորի կորուստ չունենա խոնարհվում եմ բոլոր զոհվածների առաջ իրանք շատ ավելի լավ մարդիկ են քան մենք որ այսօր իրանք կյանքի գնով մենք մեր ազատությունը մենք մեր անկախությունը պահել ենք չեմ շնորհավորում կարմիր գլխարկներին ովքեր մի հրահանգով ֆաս հրահանգով գրոհում են անզեն մարդկանց վրա չեմ շնորհավորում բիջ չմո բոմժ նիկոլին որովհետև նա կործանեց մեր երկիրը եւ արցախը եւ մեր երկիրը չեմ շնորհավորում Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը զբաղեցնող դատարկաշրջիկ շրջմոլիկ Արմեն Սարգսյանին չեմ շնորհավորում բոլոր դատավորներին ովքեր փալասի կարգավիճակով ծառայում են դիջ չմո բոմժ Նիկոլի հրահանգները կատարելու գործին առանց ծանր ու թեթևանելու սահմանադրությունը դատական օրենսգիրքը քրեական դատավարության օրենսգիրքը քրեական օրենսգիրքը քաղաքացիական դատավարության եւ քաղաքացիական օրենսգրքերը չեմ շնորհավորում այդ դատավորներին նրանց ոչ միայն չեմ շնորհավորում այլև հայերին են բայց կոռեկտությունը չխախտելու համար հայրենիքս չեմ հրապարակում չեմ շնորհավորում այն ոստիկաններին ովքեր մի քանի հազար դրամի դիմաց կեղծում են իրենց ոտնակոխ են անում խիղճը ոտնակոխ են անում աստվածաշունչը չեմ շնորհավորում այն ազգային անվտանգության աշխատողներին ովքեր ծափահարում են դատարկաբանությունների առաջ ովքեր ծափարում են ՉՄՕ բոմժ բիջ Նիկոլի առաջ նրա ելույթի արդիվ ծափարում են այդ իրանք չեմ շնորհավորում շնորհավորում եմ առաջին հերթին նորից եմ ասում մեր զինվորների ընտանիքներին խոնարհվում եմ բոլոր զինվորների առաջ շնորհավորում եմ մեր գիտության մարդիկներին ովքեր չնչին վարչատրության դիմաց չեն կորցնում իրենց ինքնությունը պայքարում են հանուն Հայաստանի Հանրապետության Շնորհավորում եմ մեր արժանապատիվ ոստիկաններին, ովքեր չեն կեղծում իրենց, ազնվորեն կատարում են իրենց ծառայողական պարտականությունները։ Շնորհավորում եմ այն դատավորներին, ովքեր իրենց բարձր են պահում, տուրք չեն տալիս բիջ չմո բոմժի ֆանտազիաներին։ Շնորհավորում եմ այն դատախազներին, ովքեր բարձր են պահում դատախազի պաշտոնը, պատիվը, անունը, հեղինակությունը։ Շնորհավորում եմ այն բոլոր քաղաքացիներին, ովքեր դեռ չեն կեղծել իրանց ովքեր ինքնախապեյությամբ չեն զբաղված ովքեր գնում են առաջ դեպի հանուն Հայաստանի Հանրապետության եւ ուժ ունեն իրենց մեջ պայքարելու շնորհավորում եմ մեր բոլոր ընդդիմադիր գործիչներին ովքեր չեն սակարկում բիջ չմո բոմժ Նիկոլի հետ սակարկությունների մեջ չեն մտնում ովքեր իսկապես պայքարում են հանուն Հայաստանի Հանրապետության մի քիչ երկաթի ստացվեց ելույթս բայց այդպես է ես ասում եմ այն ինչ մտածում եմ ու ոչ մեկից որևէ առումով ոչ կախվածություն ոչ համաձայնություն ստանալ նման բան ես չունեմ ես միշտ եղել եմ անկախ մարդ ով որ ասում է այն ինչ մտածում է անկախ նրանից թե դա ում քինքինա հաճելի շնորհակալ եմ ուշադրության համար Նորից մաղթում եմ բոլորիդ նոր տարին թող լինի բարեբեր, թող առանց կորուստների, առանց մարդկային կորուստների տարի լինի եւ մենք հաղթելու ենք։ Ու ամենակարևորը, մեր երկրի գլխավոր չարիքը դա Նիկոլ Փաշինն է, կամ այլ կերպ ասած՝ Բիջ, ՉՄՕ եւ Բոմժ Նիկոլը։ Եթե մենք իրենից շուտ ազատվենք, մենք հաջորդ տարին կպսակենք մեծ ուրախությամբ։
Աստված ձեզ, Աստված ձեզ պահապան։